Ողջույն ձեզ։ Հեռուստադիտողը հարցնում է, թե արդյոք հինգ տակարանյան օրենքը քրիստոնյայի համար կարևոր է, եթե քրիստոնյան Աստծո շնորհի իշխանության տակ է։ Նոր կտակարանյան այն պնդումը, որ ասում է, մենք այլևս օրենքի իշխանության տակ չենք, այլ շնորհի իշխանության տակ, սա չի նշանակում, որ մենք պիտի եզրակացնենք, թե օրենքը այլևս պետք չէ, կամ օրենքը վատ է, կամ օրենքը սխալ է։ Պողոս Առաքյալը առաքելական թղթերում հատկապես բազմիցս անդրադառնում է այս հարցին, ասելով, որ օրենքը ինքնին վատ չէ, բայց օրենքը մեզ բերեց մահ, որի արդյունքում Աստված ստիպված եղավ մարդանալու, գալու աշխարհ և մեզ օրենքի իշխանությունից փրկելու։ Օրենքը վատ չէ, եթե մենք օրենքը պահում ենք։ Եվ ուրիշ հարց է, որքանով մարդուն տրված է այդ օրենքը պահել, որքանով մարդը կարող է օրենքը կատարյալ պահել, որովհետև օրենքը ըստ էության չի կարող ներել, օրենքը միայն պատժում է, եթե խախտում ես։ Նույնը մեր կյանքում, ինչպես եղավ, երբ որ մենք ազատագրվեցինք այդ օրենքի իշխանությունից, մարդկությունը օրենքը խախտել էր, հինգ կտակարանյան օրենքը, Աստծո պատվիրանները խախտել էր, և բնականաբար ըստ այդ նույն օրենքի մարդը պիտի պատժվեր։ Բայց եթե մարդը պիտի պատժվեր, ապա ըստ էության սա ենթադրում էր կործանում մարդու համար, անդառնալի իրողություն պիտի դառնար մարդու համար։ Աստված լինելով արդար, բնականաբար պետք էր անել ամեն բան, որ օրենքը իրականանա, չէր կարող Աստված օրենքը մերժել, իրիսկ սահմանած օրենքը, բայց օրենքը պիտի իրականանար, և եթե այդ օրենքը իրականանար, ապա մարդը պիտի պատժվեր, արդյունքում Աստված կլիներ արդար, բայց ոչ ողորմած, բայց մենք գիտենք, որ Աստված նաև ողորմած է, և որպիսի Աստծո ողորմածությունն էլ չտուժի և իրականություն դառնա, հենց ինքը Աստված մարդացավ, եկավ աշխարհ, օրենքի պահանջը կատարեց, դատապարտվեց ըստ օրենքի, և նաև հրճակեց Աստծո սերն ու ողորմածությունը նաև։ Այսինքն խաչը ըստ էության Աստծո արդարության և Աստվածային անունացոր սիրո վկայությունն է։ Եվ ինչպես որ այսօր մեր և առհասարակ մեր իրականության մեջ է, չէ՞, երբ որ որևէ հանցագործ դատապարտվում է, ինքը օրենքով է, որ պատժվում է, և այդ մարդը օրենքի իշխանության տակ է այնքան ժամանակ, քանի դեռ վճիրը, դատավճիրը չի հրճակվել, երբ որ դատավճիրը հրճակվում է, արդեն մարդը օրենքի իշխանությունից դուրս է գալիս, արդեն մարդը սկսում է կրել իր պատիժը։ Հիմա նույն կերպ մեր հոգևոր կյանքում, երբ որ Քրիստոս արդեն վերցրեց օրենքի պատիժը իր վրա, մարդը ազատվեց օրենքի իշխանության, այլևս օրենքը իշխանություն չուներ մարդու, որովհետև օրենքը ենթադրում էր պատիժ, պատիժը եղավ և վերջ, օրենքն իր իշխանությունը կորցրեց մարդու վրա։ Բայց սա չի նշանակում, որ օրենքը առհասարակ վերացավ, որովհետև Քրիստոսի խաչելությունից հետո արդեն մարդ ուներ Աստծո սիրո վկայությունը իր կյանքում, արդեն մարդը պատասխանատու էր ոչ թե օրենքի առաջ, այլ Աստվածային սիրո առաջ։ Իհարկե, շատ ավելի հեշտ է օրենքի առաջ պատասխանատու լինել, որովհետև այստեղ շատ հստակ ես քեզ դու ինձ հարաբերությունն է, սերը շատ ավելի լայն իրողություն և շատ ավելի անսպառ պատասխանատվության արդյունք, որովհետև եթե ինչ-որ մեկը ինձ անմնացորդ սիրում է, ապա ես մի ամբողջ կյանք կոչված եմ այդ սիրուն պատասխանելու, անկախ նրանից այդ սերը իմ կյանքի որ հանգրվանում կարող է դրսևորվել կամ ոչ, այսինքն սերը չի կարող ենթադրել այսպես, այս մարդը ինչ-որ լավ բան արեց ինձ համար, ես էլ նույնչափ լավ բան եմ անում և վերջ, մենք այլևս մեկս մյուսի պարտական չենք, սերը այսպիսի հարաբերություններ չի ենթադրում, սերը ենթադրում է, որ անընդհատ և ամբողջ կյանքի ընթացքում մենք փորձում ենք ծառայել մեկս մյուսի, իսկ այլ հարաբերությունը, երբ որ ինչ-որ մարդ ինձ որոշակի օգնություն է ցուցաբերում, ես էլ համաչափ օգնություն եմ ցուցաբերում, մտածելով, որ այլևս մենք մեկս մյուսի պարտք չենք։ Օրենքի մասին անդրադառնալով, տեսեք, իրականում Քրիստոս նաև մեկ ուրիշ դեպքում ասում է, որ ես չեկա օրենքը ջնջելու, այլ լրացնելու։ Բայց հետաքրքիր է նաև ընդգծել, որ Քրիստոս ոչ մի նոր օրենք չգրեց, պարզապես իմաստավորեց հին կտակարանյան օրենքները, որոնք մարդիկ պահում էին
շեղվելով ճշմարտությունից կամ պահում էին ձևականորեն։ Եվ նոր կտակարանը ունի բազմաթիվ օրինակներ, երբ Քրիստոս փարիսեցներին կոնկրետ քննադատում էր օրենքը կեղծավորաբար և մեխանիկորեն պահելու համար։ Ինչ էր կատարվում ըստ էության։ Հրեաները ստացան օրենքը, բայց հետագայում այդ օրենքը խլեցին Աստծուց, Աստված հրեաներին տվեց օրենք, հետո հրեաները այդ օրենքը խլեցին Աստծուց, որպեսզի Աստուանից ղեկավարեն իրենց ժողովրդին։ Այլ կերպ հրեաները օրենքը աստվածացրեցին, իսկ Աստուն օրինականացրեցին։ Եվ սա էր ամենամեծ սխալը, ինչը տեղի ունեցավ հին կտակարանյան իրողության մեջ, ինչի համար Քրիստոս դատապարտում էր մարդկանց, որովհետև հրեաները մեկնաբանում էին օրենքը, իսկ Քրիստոս կոչ էր անում իր առաքյալներին և նաև մեզ բոլորիս արարել այդ օրենքը, ոչ թե պարզապես մեկնաբանել, այլ ստեղծել այդ օրենքը, արարել այդ օրենքը, վերածնել այդ օրենքը։ Ոչ թե խոսքը նոր օրենք գրելու մասին է, այլ երբ որ մենք յուրաքանչյուրս պահում ենք Աստծո պատվիրանները և դա անում ենք ոչ թե նրա համար, որ մենք վախենում ենք, որ պիտի պատժվենք, այլ անում ենք, որովհետև հավատում ենք, որովհետև դա ճիշտ է, որովհետև դա մեր էությունն է, որովհետև այդպես պետք է և այլ կերպ ես չեմ կարող ապրել, ես չեմ մտածում, որ ես օրենք եմ պահում, ես մտածում եմ, որ ես ճիշտ եմ վարվում, այս դեպքում ես արարում եմ օրենքը, և այդ օրենքը վերաիմաստավորվում և վերարժևորվում է իմ գործողությունների մեջ, իմ կյանքի ընթացքում։ Հետևաբար Քրիստոս այս էր, որ կոչ է, ոչ թե ինքը Քրիստոս ասեց, դուք այլևս շնորհի իշխանության տակ եք և օրենքը պահելու կարիք չունեք, ոչ, այդ օրենքը հենց շնորհի միջոցով նաև պիտի դրսևորվեր և իրականանար, չի հետաձգվել կամ չի վերացել այն օրենքը, որ պիտի մարդը սիրի իր հորն ու մորը, պիտի պաշտի իր Աստծուն, պիտի սուտ չվկայի, հարևանի ունեցածի վրա աչք պիտի չդնի, այս օրենքները այսօր էլ գործում են և այսօր էլ կարևոր են, արդիական են, կենսական են։ Կարևոր է, թե մենք ինչպես ենք այսօր վերաբերվում այս օրենքներին։ Կարևոր է, որ մենք այս օրենքները դարձնենք մեր կյանքի կարևոր սկզբունքներից ու ուղենիշներից մեկը։ Ոչ թե որ մենք տառապենք, ստիպված ենք օրենք պահելու, թե չէ Աստված մեզ կպատժի, ոչ թե այս սկզբունքով, այլ ուրախությամբ, գոհունակ սրտով, որտև այլ կերպ լինել չի կարող, որովհետև այս կերպ օրինապիվ, որ օրենք ենք մենք արարում, սա ամենաուղիղ ճանապարհն է Աստծո սիրուն պատասխանելու, եւ որ այդ օրենքը դառնում է մեր կյանքը, այդ օրենքը մեր կյանքի անբաժանելի մասն է կազմում, երբ որ մենք ոչ թե մտածում ենք, որ օրենք ենք պահում, այլ մենք պարզապես սիրում ենք Աստծուն, եւ դա աստվածային սիրո հանդեպ մեր պատասխանն է։ Հետևաբար օրենքը այսօր էլ գործում է, օրենքը այսօր էլ կարևորվում է, պարզապես պիտի կարողանանք այդ օրենքը աստվածային շնորհով իմաստավորել, զարդարել և ապրել։